Գիտեք, եկեղեցին տարածության եւ ժամանակի մեջ է հաղթելու Նիկոլ Փաշինյանին։ Բոլոր այն մարդիկ, որոնք ասում են, որ եկեղեցին պիտի համարժեք պատասխան տա, այդ մարդիկ սխալվում են կամ էլ մեր եկեղեցու առանձնահատկություններին լավ չեն տիրապետում։ Որտեւ եթե, օրինակ, եթե գնայինք Հովհաննավանք, փորձենք վիժեցնել այդ կեղծ պատարագը, դա ջուր ենք լցնելու Նիկոլ Փաշինյանի ջրաղացին, որովհետև ինքը արյունահեղությունից չի խորշում, դուք այդ շատ լավ պիտի որ իմանաք, արյունահեղության վրա նա նույնիսկ ձեռքեր էր տաքացնելու։ Ես կարծում եմ, թե ընդդիմությունը, թե եկեղեցին պետք է գործիքակազմ մշակեն այլընտրանքային օրակարգեր գեներացնելու եւ ասիմետրիկ քայլեր անելու, այսինքն մենք պիտի տարածության եւ ժամանակի մեջ հաղթենք իշխանությանը, թույլ տալով, որ Նիկոլ Փաշինյանը այս իր կողմից ապալեգիտիմացված պրոցեսում մսխի իր ռեսուրսները։